Առավոտ շուտ սաղ խառնված իրար, մամասա զանգում, թե որտեղ եք, պատերազմա սկսել։ Տանն ենք, քնած էր ինքը։ Մենք չէինք հավատում, հետո որ տագնապ միացրեցին ու առաջի կրակոցը որ եղավ, մեր մոտ բար լցվեց։ Շնչակտուր հասանք մամայինցս տուն, մամայինց տուն հասանք, երեխեք արդեն գիտեին ինչա կատարում, հետո հայաթում նստած տագնապ տվեցին, մեզ հանեց դուրս, ինքը հանեց դուրս, տուն մի մտեք, տունը վտանգավոր է, ծառերի տակ, ես եմ, իմ 4 բալիկներն ա, քուրիկս ա իր 2 բալիկով, մամաս ա հիվանդ քուրիկիս հետ, մեր հարևանն ա իր բալիկների հետ, սա ոնց որ հավաքվել էինք միտեղ, ու ծառերի տակ, իրան թույլ չէին տալի ինքը գնար, 2 կողմանի ծնողազուրկ էր, 4 հատ բալիկ ուներ անչափահաս, իրան չէր հասնում գնում ա թաքուն գրվում, գնում ֆորմա ստանում եւ այլ, ինչ-որ պետք ա բռում ժիլետ, այդ վային էլ ես պարզակրվեցի, հետո ոնց են քեզ տանում, ախր ուր ես թողում գնաս ես երեխեքի հետ, Աստված չանի մի բան էլի, ես ում էդ համասեմ ինձ օգնի երեխեքին տարածքից հանեմ, ոչ մի բան չի լինի, ասում են վաղտել կենթանի ունենք, խոզուկներ ենք պահում, նոր ծնել էր մեր խոզուկները, կգնաս խոզուկներին կեր կտաս, կգաս ստեղ, մի վախի ես գնում եմ, հետ եմ գալու, ամեն ինչ նորմալ ալնելու։ 28-ի լույս բացին 5:30 գնացել ա, էլ խաբար չենք եղել իրանից, հեռախոս ասեցի տար, տնից վերցրել ա դուրս եկել, զանգում ենք անհասանելի ա, իջել եմ տուն տեսել հեռախոսը մեր տանը, բանի վրա դրած այդ տուն բաների 28-ից մինչով հոկտեմբերի 7-ը մենք իրանման ենք եկել, բոլորը զանգում են, բոլորից տեղյակ են, բոլորը խոսում են, բայց իրանից լուր չկա։ 29-ի ժամը 10-ին իրանց մեծը, ազատամարտիկների մեծը, պարոն Խաչատրյանը, մեքենաները հատկացրել քաղաքի ղեկավարի հետ, մեր շրջանի մարզպետի հետ, որ կանանց եւ բալիկներին հանեն, որովհետեւ արդեն քաղաքի վրա են ռմբակոծում։ Փաստաթղթերը, իմ ազնագիրս, ծննդականներ իրանց ու իմ ազնագիրը, որովհետեւ մենք չենք պատկերացնում, որ մեր հողերը կմնային իրանց, էլ մենք գիտենք, մենք հետ ենք գալ, պրոստը ժողովրդին հանել են, որ կորուս չլներ։ Առավոտը զանգում եմ իրան մի հատ ընկեր ունի Ղափանից, ինքը դիահերձով բժիշկ ա, իրան եմ զանգում, նկարներ ուղարկում, խնդրում եմ, ասում եմ, լսել եմ, որ վիրավոր ա եղել, իրան իջացրել են, որ վիրակապեն, ուղարկեն հոսպիտալ, որ գա տուն, ինքը չի եկել, վիրակապել են, ըտեղից նորից բարձրացել ա առաջ ու ոչ մի խաբարություն չունեմ ես, ասես լավ, ես ձեզ խաբար կանեմ, մի ժամ ու կես հետո զանգում ա, ասում ա իր մարմնի վրա, դաջվածքներ ա եղել, ես նկարագրել եմ, ասում եմ, սենց, ասում ա, մարմինի այս մասին ա դաջվածքը, վերջը ասում եմ, հա, ասում ա, դե ես իրան ճարել եմ, իմ ձեռով եմ մշակել եմ, որ ես իմ օրգում ա, ավետար, դենց գնացել ենք ամսի 7-ին, բայց չեմ բերել եռաբլուր հողարկավորել, որովհետև ես մտածում եմ, որ հետ եմ գնալու, իմ մոտ լինի էլի, տարել ենք մեր մոտ Քարիգա համայնք կա, ընդեղ մենք գերեզման ունենք, իմ պապիկս, տատիկս ընդեղ այդ հողարկավորված, պապաս, ասի տանենք ընդեղ, որ ինձ մոտիկ լինի, գնամ, ինձ համար հեշտ լինի, ես իրան գերեզմանին գնամ, գամ, չեմ կարող ես Ղարաբաղից անընդհատ հասնեմ եռաբլուր իրան գերեզմանին, երեխեքին մոտիկ կլինի, կուզեն գնան, մոտիկ կլինի, կգնան գաք։ Այդպես ընդեղ հողարկավորեցինք ամսի 9-ին, վերություններ թողել, որ ինչ է լինի իմ երեխեքիս, սուվետային ասեք չբերի, ես չեմ ուզում իմ երեխեքս ինձ ես տեսնան, թողից կենթանի միշել, ես չտարա, ես մամաս հարսներս, ոտքից վիրավոր ա եղել, ես ծունկը, սենց բաց ա եղել, վիրակապել են, ինքը տենց վիրակապած առաջ ա գնացել, ասեցին, դի գնաս հոսպիտալ, ասես չեմ գնալ, ես գնում եմ առաջ,
մի հատ բարձում կա է, դիրքը գրաված, որ պիտի առաջ գնան, տանկերի բանը գնալուց իրանք էլ հետ էլի։ Բեսպիլոտնիկը վերևից խփում է։ Ինքը շատ ծանր վիրավոր, արդեն երկրորդ անգամ կիսամահամերձ դնում են Ուրալի մեջ, 2 հատ մեքենա է, մի հատ մահացածների դին է հանում, մի հատ վիրավորների, որ հասցնեն հոսպիտալ։ Այդ Ուրալներին էլ է բեսպիլոտնիկը խփում։ Այն մեկը վառվում է, վալնան էլ տալիս է, այս վիրավորներ, որ կենթանի են, դրանց տեղում է թողում։ Իր ամբողջ մարմինը ասկոլկա էր, այս գլխի մասը չկար, սենց մեջքի հատվածը չկար։ Մեր ղեկավարությունը, որ ուզեր կարար չլիներ, այսքան երեխեքի զոհ չէին տա, անուն չէին թափի, չգիտեմ։ Այսքան երեխեքի վիզուր չէր մնա, մայրերի աչքերը թաց չէին մնա, շատ բան, որ ուզեին կանեին, բայց չարեցին։ Մի ամիս առաջ, ամսուկես առաջ ուղարկավոր է, Արտաշիրում եմ արել, բերել էստեղ։ Ինձ թույլ չէին տալի, ես դիմեցի Հայաստանի բանին, պարոն Փաշինյանին գրավոր ներկայացրեցի, ինձ ասեց 10 տարի դուք իրավունք չունեք էլի, ձեր տակ նոր հուղարկավորված է, կամ միջով 40-ը լրանալը, դե արդեն ուշ էր, 40-ը լրացել էր, ասեցի, բա իրավիճակը սենց է, այդ տարածքը արդեն մնացել է թուրքերին, ես գնալով վտանգավորան խաղապահների ուղղությամբ եմ ես գնացել Գերեզմանոց, եկել Գերեզմանոցը գտնվում է նեյտրալ գոտում, ոչ մերն էր, ոչ թուրքերինը, վտանգավոր էր, իրանք հսկում էին, բայց այդ Քարիգա համայնք արդեն իրանց հսկողության տակ էր, արդեն թուրքերին էր։ Հետո ես գնացի Ստեփանակերտ, մտա նախարարություն, պարոն Հարությունյանի օգնությամբ մենք հասանք էլի, թուղթ տվեց, թույլտվություն տվեցին, խաղապահների մեծի գեներալի թույլտվությամբ, իրանք մեր շրջանի նախկին մարզպետի թույլտվությամբ ինձ համապատասխան թուղթ տվեցին, որ ես իրավունք ունեմ Արտաշիրում անելու։